եկեղեցին պղտողներին, վետո, Սարոսի վաստակներին, վետո, ծախոգործակալներին, վետո, Վետո հասարակական քաղաքական շարժումը մի քանի տասնյակ ակտիվիստների հետ Մատենադարանի դիմաց սկսեց ակցիան՝ Սորոսի գրասենյակի դեմ պայքարելու և Սորոսականների մասին հանրությանը տեղյակ պահելու համար։ Սորոսականը Աստծուն չի ավատում, ընդհանրապես որևէ բանի չի ավատում, բացի ԱՄՆ դոլարներից, դոլարի դիմաց Սորոսի վաստակը պատրաստ է հերքել Աստծո գոյությունը, սակայն երբեք կրկնում եմ, երբեք Կավկասի տակ չի առնի իր տիրոջ օլիգարխ Ջորջ Սորոսի որևէ միտք։ Ակցիայի մասնակիցները պնդում են Սորոսի գրասենյակը նպատակադրված է խաթարել հայ առաքելական եկեղեցու և բանակի գործունեությունը։ Վետոյի անդամ քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը սրա վառ ապացույց համարեց հոգևորականներին ծնկի բերելու մասին վարչապետ Փաշինյանի հայտարարությունը։ Իհարկե Փաշինյանը փորձեց իր այդ առաջի պահի հարցակումը քողարկել, հետո դիվանագիտական հայտարարություններով ասելով, որ համագործակցում են եկեղեցու հետ եւ այլն, բայց մենք տեսնում ենք, որ Փաշինյանի իշխանության գալուց անմիջապես հետո եկեղեցու հանդեպ նպատակաուղված թույլատրելու քաղաքականություն են ընդառնում։ Առաջի որոշումը, որ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, վերապար հայրապետին պետական պահպանությունից զրկելն է եղել։ Վետոականները Ստոպ Սորոս գրությամբ փուչիկներով ու պաստառներով Մատենադարանից սկսեցին երթը դեպի Բաղրամյան 26, ՀԱՏՄ անդամ երկրների ներկայացուցիչներին Հայաստանում ստեղծված իրավիճակը ներկայացնելու։ Սորոսի վաստակներին վետո, պետությունը կանդողներին վետո։ Մաշտոցի Պողոտայի սկզբնամասում ակցիայի մասնակիցներին դիմավորեց ոստիկանության երաշարք պատը, երկրում բարձրաստիճան հյուրերի ներկայության պատճառով և հասարակական կարգը չվտանգելու համար ոստիկանները արգելեցին Երևանի կենտրոնում հավաքի անցկացումը։ Որոշակի հատվածներում մասնավորապես նշեցի, Երևանի կենտրոնում և Բաղրամյան Պողոտայում հավաքների անցկացումը այս պահին չենք թույլատրել։ Ակցիայի կազմակերպիչ Նարեկ Մալյանը չցանկացավ օրենքին դեմ գնալ, ՀԱՏՄ առաջնորդներին իր խոսքն ասաց Մատենադարանից, հույս ունենալով, որ լրատվամիջոցներն այնտեղ կհասցնեն։ Հաշվի առնելով այն փաստը, որ Ջորջ Սորոսի բաց հասարակության ապակառուցողական գաղափարախոսությունը ոչնչացման սպառնալիք է ոչ միայն մեր պետության համար, այլև դամոկլյան սրի պես կախված է տարածաշրջանի բոլոր երկրների գլխին, վետո հասարակական քաղաքական շարժումը սկսում է նախաձեռնություն սպառնալիքների մասին տեղեկացնելու ԵԱՏՄ անդամ պետությունների ղեկավարներին և նրանց պատվիրակություններին։ Ակցիայի ավարտին, որպես Սորոսից սպասվող վտանգի ազդանշան, ակտիվիստները կարմիր ծուխ բաց թողեցին երկինք։ Լիլիթ Խալաթյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։